Leah Beauty Academy. Beauty Academy. Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 21 TV եթերում մեր աշխատանք սկսում է տոնը շնորհավոր Զինա այդ նախագիծը եւ շնորհակալ եմ անդավաճան հեռուստադիտողներին, ովքեր որ պահանջում են Հակոբովնայից ամեն անգամ հետաքրքիր նորություններով լի թողարկումներ, հանդիպումներ եւ իհարկե երաժշտական ծրագրեր։ Դա շատ կարեւոր երևույթ է եւ հատուկ ձեզ համար այսօր էքսկլյուզիվ թողարկում եմ նախապատրաստել, բայց րոպեներ անց։ Այսպես շնորհավոր մորվա բոլոր հոբելյարներին լավագույն բարեմաղթանքներով, առողջ լավ մարդկանց շրջապատում, Աստծո հարազատների գրկում եւ իհարկե 21 TV-ի հետ։ Հատուկ ձեզ համար տեսահոլովակ եւ ասեմ տեսահոլովակի հերոսը սիմպաթիչնի տաղանդավոր ընկերս րոպե նրանց կլինի մեզ մոտ տաղավարում։ Ում մասն է խոսքը կիմանաք հենց հիմա։ Mama jan zarnaveti Mitoch gna Inset mana Voram purem shirtuknerat Khurma khurma
որ ամփուրեմ շրթունքներդ խուրմա խուրմա Շարժիր տղա թաշկինակը Իրգում կգա կղրգեմ քո սիրած յարը Շարժիր տղա թաշկինակը Իրգում կգա կղրգեմ քո սիրած յարը Շարժիր տղա թաշկինակը Իրգում կգա կղրգեմ քո սիրած յարը Շարժիր տղա թաշկինակը Ես վստահ եմ, որ հենց հիմա շատ հեռուստադիտողներ մոտ են նստել, ձայնը բարձրացրել են, շատերն էլ ասում են, մենք կզարմանանք Նալիներ Երևանում ու չգար Ակոպովնայի մոտ, որովհետև դա դարձել է միշտ ավանդույթ։ Նրա յուրաքանչյուր քայլը, տեսահոլովակի պրեմիերաները եւ իհարկե նորությունները Ակոպովնան է ներկայացել տարբեր ծրագրերի շրջանակներում։ Այս թողարկման ընթացքում նա առաջին անգամ է այնպես որ մեծագույսերով բարի գալուս մաղթեմ իմ տաղանդավոր ընկերոջը Հայկ Կասպարովին։ Հայկ ջան, ողջույն։ Ողջույն Զինջան։ Ասա որ ճիշտ եմ ասում Հայկո։ Ճիշտ ես ասում, ես կասեմ դա 2007 թվականից ավանդույթ էր, միջև իմ գնալը երևի թե չէ։ Շատ լավ։ Վերադարձել նորից ավանդույթը պահպանում ենք, այո։ Ես չեմ վախենա, կարող եմ ասել հնարավոր է նաև, որ Հայկոն ինչ-որ չափով ավելի շատ երկար կսկսի մնալ հայրենիքում, քան Գերմանիայում։ Կարամ ասեմ։ Կարելի է վստահ կարող ենք ասել։ Ինչն է փոփոխվել կարոտը, կարգավիճակը մեծացել ես։ Հայկո, ինչ կա, որ ես չգիտեմ։ Կարոտը ավելի շատ։ Հա։ Բայց գործունեությունը շարունակվում է, չէ՞։ Իհարկե։ Նոր երգեր են սպասվում, դե այս ընթացքում ովքեր որ հետևել են ինձ, գիտեն որ շատ ակտիվ գործունեություն եմ ծավալել 2019 թվականից, երկար դադար եղավ իրականում, բայց 2019 թվականից սկսած կարելի ասել գրեթե ամեն տարի 4-5 նոր երգ եմ ունեցել։ Այս տարի երկու երգ եմ ունեցել, երրորդը շատ շուտով կլինի ու հուսով եմ որ դա կլինի շարունակական։ Շատ լավ, այսինքն երգի չասված երևույթը մեր դեր շարունակվում է։ Տարիների ընթացքում բան չի փոխվել Հայկոյի կյանքում, օրինակ բիզնես, չգիտեմ, այնտեղ նորություն։ Չէ, որովհետև ես ավելի շատ միշտ կարելի ասել իմ նպատակը եղել է ինչ-որ նոր, ինչ-որ մի բան անել, որովհետև ես բավարարվում եմ, կարելի ասել, իմ նոր աշխատանք, այո։ Հիանալի եմ, նախանձակ։ Ու բիզնեսի մեջ ինձ թվում է ես ընդհանրապես կապ չունեմ, դա իմս չի։ Ինձ թվում է հենց փողից նեղվես կմտածես դրա մասին։ Կասես բան, չէ։ Շատ, բայց որ ամեն մեկի գործը չէ, դա օրինակ ես մեկ-մեկ ինձ որ ասում են, «Ձին, դու պետք է արդեն դա արածներ ունենաց», ասում եմ, «Երեխեք, ես միշտ վախեցել եմ»։ Ես էլ եմ վախենում ճիշտն ասած, որովհետև դա իմս չի ու չեմ ուզում ինչ-որ կոպտասած ինչ-որ միտեղում հայտնվեմ, որտեղ որ ես ինձ կոմֆորտ զոնայի մեջ չեմ լինելու։ Շատ լավ։ Հայկը վերադարձել է հայրենիքում է, հիմա ես վստահ կարող եմ ասել, մեր թողարկումը դիտում են առավելևս շատ հեռուստա ռեստորանային համալիրների տնօրենություններ, առիթատերեր, օգտվեք այս առիթից, որովհետև Հայկը դեռ Երևանում է, Հայկ Կասպարով Instagram-յան էջայի եւ Facebook-յան կարող եք հեշտ գտնել, որովհետև ես գիտեմ, որ մեր ազգը առիթատերեր առավել շատ նորություններ սիրող են։ Այն որ հենց գնում ես հարսանեկան հանդիսություն վարելու, սկսում ես գրել, ճնջել, ասում Զինա ջան, ինչ նորություն կա։ Մի հատ ստացանք, բերեցինք, ձեզ ցույց տվեցինք։ Էնպես որ այս թեմայից օգտվեք։ Իսկ փոքրիկ գովաստ, հա։ Շնորհակալություն։ Դե դրա համար որ բան լինի տոկոս ունենամ, էլի դատարկացել։ Շատ լավ։ Հայկ, ես տեսել եմ, որ այս ընթացքում բացի այն, որ դու պետք է ինչ-որ չափով մի քիչ երկար մնաս հայրենիքում, նոր գործ ունես, թե դա բամբասանք է, թե ոչ, դուետ, դա ճիշտ է։
Դուետ արդեն արել եմ, անցած տարի էի արել, բայց այս տարի Ում հետ ես արել։ Լիլիոնի հետ։ Այո, դա մենք ցույց ենք տվել։ Ահա։ Լիլիոնի եկել է ինձ մոտ, մենք ցույց ենք։ Ուրիշ կա։ Ուրիշ դեռ տենց հստակ բան չկա, դրա համար այդ պատճառով եկեք ինչ որ հստակ Իմ բան մոտ բամբասանք է հասել, որ Հայկոն հենց հիմա ինձ մոտ գալու է ստուդիա, մենք մտածում ենք դուետի մասին։ Ասեմ իմանաս տիտիկները արդեն ինձ խաբար են տվել։ Հետաքրքիր է ով է ասել։ Եթերից հետո կասեմ ես քեզ։ Եղավ։ Շատ լավ։ Սկսպասեմ։ Լավ, ես քեզ համար ունեմ բլից հարցեր, որոնք 20-ն են։ Այս հարցերի օգնությամբ միանգամից ես հեռուստադիտողներին կարողանում եմ ներկայացնել Հայկ Կասպարովի ներքնաշխարհը եւ ճաշակը։ Երկար չմտածես։ Պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Գնացինք։ Արթնանալուն պես սուրճ թե հեռախոս։ Սուրճ։ Նախընտրած գույն։ Ես միշտ գունավոր բաներ եմ սիրել, հիմա չգիտեմ ինչու սպիտակ ու սև։ Մեծացել ես, Տարիքից է։ Ահա։ Սիրելի խոհանոց։ Հայկական։ Ամենաշատ օգտագործվող խմիչք։ Խմիչքի հետ այդքան էլ սեր չունեմ, կախված թե ինչ եմ ուտում։ Եթե ծովամթերք, ուրեմն գինի։ Իսկ եթե քեֆի ես։ Եթե party, ինչպես ասում են, որը այդքան էլ հաճախ չեմ լինում, ուրեմն տեկիլա կամ կարպիրինյա կոկտեյլ որպես։ Չի օգտագործում, բայց անուններ է տալիս ամենայն դեպս։ Նախընտրած կենաց։ Ծնողների կենացի երևի։ Դա ամենակարևորն էր, արդեն ճիշտ էր։ Ունես ֆիլմ, այն էլ հայկական, որ շատ ես սիրում։ Ես խենթանում եմ Մայրիկ ֆիլմի համար, Անի Վերնոյի ու Գերմանիայում բնակվելուց կարելի ասել տարվա մեջ գոնե 2-3 անգամ նայում եմ։ Բացահայտում էր ինձ համար։ Շփվում ես Աստծո հետ։ Ամեն օր։ Շնորհակալ ես լինում, թե խնդրում ես։ Եվ շնորհակալ եմ շնորհակալ եմ լինում եւ խնդրում եմ։ Իսկ դու ներկայացում ես ավելի շատ նախընտրում, թե ֆիլմ դիտել։ Կախված ինչ մթնոլորտում, եթե ընկերական մթնոլորտում ավելի շատ սիրում եմ տանը ինչ որ հաց պատրաստել միասին ու հետո նստել ինչ որ մի հետաքրքիր ֆիլմ դիտել։ Շատ լավ։ Հեռախոս թե համակարգիչ։ Հեռախոս արդեն։ Թաքնված տաղանդ կամ հոբի։ Հոբիտներիցս մեկը երևի բացահայտել եմ հենց Գերմանիայում, սկսել եմ սիրել տանը պատրաստել ու նաև մտածում էի մի պահ բլոգ անեի ու մեր շատ սիրելի Էլա Տարունց հետ տենց որոշել էինք ու չգիտեմ ինչու ստոպ արեցինք, չսկսեցինք։ Հիմա ինձ թվում է կարող ես անել, ժամանակ ունենաս։ Հայաստանյան ուրիշ կլինի, էլի։ Նորությունը։ Լավ, իսկ ինչ կարծիք ես մեր քաղաքականության մասին։ Եկեք կարծիք չհայտնեմ, էլի։ Հա, մի հայտնի։ Վատ բաներից չեք խոսում։ Իսկ վատ տրամադրության դեպքում ինչ ես անում։ Վատ տրամադրության դեպքում եթե տանն եմ լինում, այսինքն հայրենիքում, այդ ժամանակ մայրիկիս ներկայություն իմ կողքը շատ պարտադիր է։ Ու շրջապատետ վիճվում ես։ Գլխի մասաժ։ Չէ, այդ Դա տենց հա, լավ։ Ես օրինակ մեկ ուսանում։ Ես իմ մամայից էներգիա եմ շատ ստանում, շատ։ Երբ ես վերջին անգամ քեզ զգացել միայնակ։ Գրեթե ամեն օր։ Նոխ, քեզ ամուսնանալա պետք է Հայկո։ Հավատում ես երազներիդ։ Մեկ վախենում եմ։ Ես էլ։ Նման ենք փաստորեն Հայկո։ Իսկ ներքին ձայնիդ լսում ես։ Լսում եմ, բայց երբեմն ինձ խաբվում է։ Հա։ Այդպես փոքր Հայկո չի ապրում, ստեղ են որ զբզում ա քեզ։ Մենք կռվում ենք հաճախակի։ Ամենասիրելի երգը։ Իմ ամենասիրելի երգը, վայ, հայկական չէ, նկատի ունեք։ Ես կասեի երևի Հայկոյի գրեթե բոլոր երգերը։ Լավ։ Քաղաք թե գյուղ։ Վերջերս գիտեք, բացահայտում եմ ճիշտն ասած ամեն անգամ Հայաստան գալուց մի բլիզ չեղավ, արագ չեմ ասում, ուղղակի ուզեմ ասեմ ինչու։ Վերջերս ամեն անգամ երբ որ գալիս եմ Հայաստան, մեր շատ սիրելի Նիկ Էգիբյանի հետ, մենք փորձում ենք ինչ որ Հայաստանի տարբեր մարզեր ու եկեղեցիներ, ինչ որ փոքրիկ քաղաքներ, գյուղեր իմ համար հայտնաբերել, նրա համար դա գրեթե ամեն շաբաթվա ինչ որ բան է։ Ու ես հասկանում եմ, որ գյուղում գյուղատիպ ավելի շատ, չգիտեմ, դեպի Սյունիքի կողմը ու դեպի Տաուշի կողմը, այդ մարզերի կողմը մեծ հաճույքով այնտեղ ինչ որ մի հատ փոքրիկ տան մեջ մենակով կապրվեի։ Եթե հնարավորություններ լինել կյանքը փոխել, 3 բան ինչ կփոխեր քո կյանքում։ Երևի թե
իզուր 6 տարի չէի սովորի պոլիտեխնիկական ինստիտուտում։ Իմ կյանքից 6 տարին ավելի շատ ճիշտ կօգտագործեի։ Լավ։ Երբեմն մտածում եմ, որ պետք է Գերմանիա չգնայի, բայց Գերմանիայում ես շատ բան եմ սովորել ու շատ շնորհակալ եմ Գերմանական Հանրապետությանը, Դաշնությանը, ես արդեն գերմանացի եմ, այսպես ասեմ, իմ երկրորդ հայրենիքն է, երևի թե չէի գնա։ Չէի գնա։ Մեկ մտածում եմ, որ պետք է չգնայի, որովհետև ես ինչ-որ լիքը բաներից հետ ընկա։ Ու երրորդը ընկերներիս շրջապատը ժամանակին կֆիլտրացնեի ու ամեն մեկին մոտ չէի թողնի։ Բայց հիմա էլ կարող ես դա անել։ Անում եմ։ Շատ լավ։ Եվ վերջում։ Վերջի բամբասանքը քո մասին խնդրում եմ եթերում հնչեցրու եւ ինչու ոչ ունես հնարավորություն ասել դա ճիշտ է կամ ասում ես ոչ հերքում ես բամբասանք քո մասին վերջին լսել ես Ճիշտ ասած բամբասանք մեկը կլսես լսում եմ որ ասում են շատ գոռոզ ինքնասիրահարված դա միշտ եմ լսել բայց ինձ ճանաչող մարդիկ ու այն մարդիկ ում հետ որ ես հետո առիթ է ստեղծվում որ մենք շփվում ենք այդ բամբասանքը ես միշտ եմ լսում Մինչև այսօր լսում եմ։ Ինչ ես անում, որ տենց են մտածում։ Սկզբի վախտերը նեղվում էի, իսկ հիմա խնդում եմ։ Ուղղակի խնդում եմ։ Հետո այդ մարդիկ, ովքեր որ իմ մասին են, որ շփվում են, հետո ասում են մի պասկում են, որ իրանք սենց սառում են։ Ու հետո ասում են հայք մենք լրիվ ուրիշ ձև էին քեզ պատկերացնում ու ուրիշ ձև քեզ ներկայացրել էին։ Ես պոզիտիվ նորմալ մարդ եմ, ոչ մի աստղային հիվանդություն դու էլ գիտես երբևիցե չեմ ունեցել ուղղակի ես մի քիչ չշփվող մարդ եմ ինձ մոտ թողնում եմ մի քիչ դժվար յուրաքանչյուր մարդ ամեն մեկի հետ չես կարող ընկերություն անել Ոչ ասացի Ահա ես էլ այսպեսին եմ մի քիչ կարող է իմ մոտ մեկ էլ sense մի բան կա ճտի կա եթե այդ պահին եմ սիմպաթիայի հարց կա եթե բռնեց ինչ որ ընդհանուր բաներ նկատեցի կարող եմ ընկերություն անել եթե չէ եթե նույնիսկ ես իմանամ որ այդ մարդուց ունեմ կոպիտ ասած մեծ օգուտներ երբևիցե նման մարդ հետ չեմ կարող ընկերություն անել Հիմա հայկը տարիների ընթացքում փոխվել է բնավորության գծեր կան որ հետդ մեծանում են Թե կան որ արդեն տենց որ ասում ես թույլատրել ամեն ինչ Անկեղծ ասեմ Հայրիկիս բնավորության գծերի մեջ բաներ կան որոնք որ ես միշտ չեմ սիրել Հիմա քորն ու հիմա ես բացահայտում եմ այդ բաները իմ մեջ երբեմն որ նույնիսկ papan հիմա ինչ որ բաներ է խոսում կամ ասում ասեմ pap որ մի քիչ եմ մեծանամ Սենց լինելու իմ հետ, որ ես արդեն ես ինձանից վախենում եմ։ Շատ լավ։ Հայկ, եւս մեկ հարց։ Իմ մեծ ընկերը նաև քո եղբայրը։ Եվ գրեթե շատերը եթե գիտեն կամ չգիտեն, հիմա ասեմ, որ հայտնի դարպասապա մեր տղեն։ Ես ուզում եմ եղբորդ մասին մի քանի տեղեկություն հայտնես ֆանատ կեքին իրա, հա։ Իմ եղբայրս տեղափոխվել է Չեխիա։ Ահա։ Եվ տեղափոխվել է Չեխիա արդեն գրեթե մի քանի ամիս նրա փոքր տղան մարզվում է չեխիական ակումբում, այսինքն Սպարտա Պրագան տրանսֆերը գնել է, հիմա պատանեկան թմում է եւ նրանք էլ ընտանիքով որոշեցին միասին լինեն ու բոլորով տեղափոխվել են Չեխիա։ Հիանալի է։ Դա էլ այդպես։ Իսկ հիմա ես ուզում եմ անցնել մեր ֆորմատի։ Դու արդեն հասկացար, ինձ մոտ տաղավարում գալիս են մարդիկ, ովքեր առիթների հետ կապ ունեն։ Դե Հայկ Կասպարովը ոտով գլխով կապ ունի առիթների հետ բնականաբար։ Նամանավանդ վերջին 6 տարիների ընթացքում։ Դու տեղը կհանես, ես դա խոստանում եմ քեզ։ Բայց հիմա ես ուզում եմ իմանալ Հայկը ինչպիսին է որպես հոբելյար։ Ես տեսակներ ասեմ դու ընտրի, տես որն է քոնը։ Տղա ով սիրում է ամիսներ առաջ կազմակերպել ծննդյան օրը, տղա ով այդ օրը մի տեսակ չի սիրում եկուսանում է, եւ տղա ով տուն տեղ ընտանիք ոնց էլ չլինի ընկերների համար մի բան կկազմակերպեն։ Որն է քոնը։ Դե ասեմ, ես արդեն բավականին մեծ եմ ու երբևիցե ծնունդ չեմ նշել։ Լուրջ ես ասում։ Այո։ Չես սիրում այդ օրը։ Ես չեմ սիրում այդ օրը, ես սիրում եմ ավելի շատ առանձնանալ, մենակ լինել։ Երբ որ Երևանում էի բնակվում, այն ժամանակ են լարով նաոշնիկները կար, դնում էի ուղղակի ականջներից գլխարկ էի քաշում, իմ ծննդյան օրն էլ ձմեռա միշտ ցուրտ է լինում։
տենց տակ կուրտկա հագած կարող է տենց ամբողջ օրը տենց մանգայի ու Բայց նվերներ ուզում ես, չէ՞, ստանում ես նվերներ։ Ես Երևի որ անկեղծ ասեմ, վերջին անգամ չեմ հիշում, երբեմն ես նվեր ստացել, ավելի շատ ես նվեր եմ տալիս։ Մեր հայ Կասպարովի կյանքը 6 տարվա ընթացքում Գերմանիայում։ Չէ, 6 տարվա ընթացքում 10 քանի տարի է, չէ, ես տեղել է տենց եղել։ Լավ, չէ, պետք է փոխվի դա։ Ես չեմ սիրում ուղակի, Ես քո ծնունդը կազմակերպելու եմ մեզ մոտ եթերում, դու ինքդ պետք է երգես այդ օրը նոր երգ։ Անցած տարի երգել եմ։ Անցած տարի Արամեն Պետրի հետ համերգի էինք Ամստերդամում ու առաջին անգամ իմ ծննդյան օրը 40-ամյակս ես նշեցի երգելով ու երևի դա եղել է իմ կյանքի առաջին ծնունդը, երբ որ ես ուրախ եմ եղել, այսինքն որովհետև ես փորձել եմ ուրախացնել այնտեղ ներկա գտնված մարդկանց ու նրանց այդ դրական էներգետիկան, երբ որ փոխանցվում է քեզ, դու գիտես երգիչների համար շատ կարևոր է այդ էներգետիկան զգալը, երբ որ այդ էներգետիկան զգացել եմ, իմ համար եղել է ամենահետաքրքիր ու ամենալավ ծնունդը։ Այն որ ասում 40 տարեկան էլ չեն նշում, բայց դա նորմալ իր մոտ Ես առաջին անգամ ծնունդս նշել եմ 40 տարեկանում։ Շատ լավ, մենք ունենք օրվա հոբելյարներ։ Ես բնականաբար չեմ հարցնելու, Հայկո, դու ինձ մոտ առաջին անգամ ես տաղավարում, դու գիտես չէ, որ պետք է երգես, դու կերգես իմ սիրած երգը վստահ կարող եմ ասել, բայց ես ում դու օրվա հոբելյարներին տեսախցիկում հենց հիմա շնորհավոր ես։ Սիրելի հոբելյարներ, շնորհավորում եմ ձեր ծննդյան օրը, ցանկանում եմ ձեզ առաջինը առողջություն, հետևեք ձեր առողջությանը, եղեք սիրով ու բարի, սիրեք հայրենիքը ու ամենակարևորը ապրենք խաղաղ երկնքի տակ։ Հիանալի։ Իսկ այսքանից հետո մոտ եք նստում, ձայնը բարձրացնում, որովհետև հատուկ ձեզ համար երգում եմ ընկերը Հայկ Կասպարովը։ Italia Armenia, la mia anima, siamo nel posto, senti la vibe, ci siamo noi. Քո աչքերի մեջ գտել եմ, այն ինչ երկար փնտրել եմ, ինձ կորցրել հանձնվել եմ, ինչ լինում է լինի, քեզ տեսնելիս ինձ կորցնում եմ, ողջ աշխարհից կտրվում եմ, ամեն ինչ անտեսում եմ, ինչ լինում է լինի, ստիր ինձ, գոնե մի բարով ինձ հետ խոսիր, գտա ինձ, սիրող սիրտը իմ դու մի կոտրիր, բրկիր ինձ, մի թող տանջվեմ քո կարոտից, տար ինձ քո ետևից, սերիմ դու կարից ես, մենակ գնում գալիս ես, քեզ սիրել տալիս ես, դու իմ գլխին բայիս ես, սերիմ դու կարից ես, մենակ գնում գալիս ես, քեզ սիրել տալիս ես, դու իմ գլխին բայիս ես, սերիմ դու կարից ես։ Չեմ հասկանում դու օրնակ ես, թե ինձ պատիժը փորձանք ես, իմ մեղքերի հետևանքն ես, բայց ինչ լինում է լինի, մեկ է մի օր հասնելու եմ, քո սիրտը բախցնելու եմ, հեռու տանելու եմ, ու ինչ լինում է լինի, սերիմ դու կարից ես, մենակ գնում գալիս ես, քեզ սիրել տալիս ես, դու իմ գլխին բայիս ես, սերիմ դու կարից ես, մենակ գնում գալիս ես, քեզ սիրել տալիս ես, դու իմ գլխին բայիս ես, սերիմ դու կարից ես։ Tre giorni non mi bastano per te, mi vuoi? Scappi in giro per il mondo, ritorni. Cosa provi? Illusioni, ti illudi con i sogni. Dici che ti manco, poi lasci il segno. Un bacio, sapore di mango senza senso. Labbra rosse come petali di rose. Fuggiamo lontani, veloci su una Lambo. Ստիր ինձ, գոնե մի բարով ինձ հետ խոսիր, գտա ինձ, սիրող սիրտը իմ դու մի կոտրիր, բրկիր ինձ, մի թող տանջվեմ քո կարոտից,
Չեմ ասում այսօր ես սիրտային կյանքս Քեզ պատկանում է քոնն է իմ հոգին Թանկ ես իմ ու քոնն է աշխարհը ու սիրո ճանապարհը Երջանիկ եմ որ ինձ հետ պիտի անցնես Սերը մեզ երկուսիս թող տանի ու սրտերը իմ ու քո իրենով անի Սերը թող երկուսիս այն ճամփով տանի Ուրան վերջ կտակ մենք երանի Սերը մեզ երկուսիս թող տանի Սրտերը իմ ու քո իրենով անի Սերը թող երկուսիս այն ճամփով տանի Ուրան վերջ կտակ մենք երանի Թե քո սրտի մեջ սեր կա մի կաթի Ինձ տուր Թե քո սրտի մեջ սեր կա մի պատիվ Ինձ տուր Կդարձնեմ այն ծով ես Ու գժի պես սիրելով քեզ Այնքան սեր կտամ որ դու խելագարվես Սերը մեզ երկուսիս թող տանի Ու սրտերը իմ ու քո իրենով անի Սերը թող երկուսիս այն ճամփով տանի